Ար գելի պարոն Էռնեկյան, ար գելի հյուրեր, ուրախ եմ ողջունել այսպիսի ներկայացուցչական հավաքի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում։ Ուզում եմ ասել, որ Հայաստանում շատ բարձր են գնահատում Էռնեկյան ընտանիքի գործունեությունը, և կարող ենք միանշանակ ասել, որ առնվազն երկու ոլորտում Էռնեկյան ընտանիքի գործունեությունը և կորպորացիոն Ամերիկա ընկերության գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում ունեցել է և ունի շրջադարձային նշանակություն։ Առաջինը, ասվեց արդեն, որ Զվարթնոց միջազգային օդանավակայանի կառավարումը ստանձնել է կորպորացիոն Ամերիկա ընկերությունը, և միանշանակ է և աներկվա, որ այս ընկերության գալով օդային ուղևորափոխադրումների ոլորտում նոր մշակույթ է հիմնադրվել Հայաստանի Հանրապետությունում, և մենք հիմա բոլորս անկեղծ ասած հպարտ ենք մեր օդանավակայանի համար, որովհետև տեսնում ենք, որ այն համապատասխանում է լավագույն միջազգային չափանիշներին, և դեռ համոզված ենք, որ առաջիկայում այն մեզ հպարտանալու նորանոր առիթներ կտա։ Երկրորդ ոլորտը, որտեղ ընկերության գործունեությունը, Էռնեկյան ընտանիքի գործունեությունը շրջադարձային նշանակություն ունեցավ, գինեգործությունն է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում գինեգործությունը շատ բուրըն զարգացում է ապրում, և գինեգործության վերածննդի բնակավառում Էռնեկյան ընտանիքի ներդրումը անգնահատելի է, և շատ մեծ էներգիա տվեց ոլորտին Կարաս ընկերության հիմնադրումը և Կարաս գինու թողարկումը Հայաստանի Հանրապետությունում, և ըստ էության Հայաստանում գինեգործության վերածննդի առիթ և պատճառ հանդիսացավ, և մենք այս գործունեության համար շնորհակալ ենք կորպորացիոն Ամերիկա ընկերության և Էռնեկյան ընտանիքին, և ամենևին պատահական չէ, որ Էդուարդո Էռնեկյանը Հայաստանի Հանրապետության ազգային հերոս է։ Եվ այդ կոչումը, այդ բարձր կոչումը արտահայտում է այն ներդրումը, որ նա ունեցել է Հայաստանի Հանրապետության զարգացման գործում, և հույս ունենք, համոզված ենք, դեռ կշարունակի ունենալ, և ուրախ եմ շատ, որ այսօր Հայաստանի կառավարության և կորպորացիոն Ամերիկա ընկերության միջև հաստատվել է աշխատանքային շատ լավ մթնոլորտ, և այդ մթնոլորտի հաստատման գործում չափազանց էական է պարոն Մարտին Էռնեկյանի դերը, ով միանգամից հենց առաջին րոպեներից ամեն ինչ արեց, որպեսզի կառավարության և ընկերության միջև ձևավորվի փոխադարձ վստահություն և ապագայի վերաբերյալ միասնական տեսլական։ Եվ ես համոզված եմ, որ այն ծրագրերը, որոնց մասին խոսվում է, ծրագրերը անպայման իրականություն կդառնա։ Տիկնակ և պարունակ օդային փոխադրումները Հայաստանի Հանրապետության համար ունեն ռազմավարական նշանակություն, քանի որ Հայաստանի Հանրապետությունը ցավոք իր գոյության, իր անկախության առաջին օրերից կիսաշրջափակված իրավիճակում է, և այս պայմաններում օդային տրանսպորտը չափազանց կարևոր նշանակություն ունի։ Իհարկե, ասեցի արդեն, որ այս ոլորտում արդեն իսկ կան գոհացուցիչ արդյունքներ, և մենք նայում ենք ապագային, և ձևավորել ենք ապագայի օրակարգը։ Այդ օրակարգում ես կուզենայի ընդգծել մի քանի կարևոր առանձնահատկություն։ Շատ կարևոր է, որ մենք ի վերջո հնարավորինս արագ գործարկենք ամբողջ ծավալով Գյումրիի օդանավակայանը,
որը իր հերթին հույս ունենք կնպաստի մեկ այլ կարևոր խնդրի լուծմանը, դա ավիատոմսերի գների նվազումն է, որը շատ կարևոր է նաև Հայաստանում ռազմավարական նշանակություն ունեցող մեկ այլ ոլորտի տուրիզմի զարգացման համար, և այս հարցերում մենք իհարկե ակտիվորեն համագործակցելու ենք և տրամադրված ենք համագործակցել մեր գործընկերների հետ։ Հաջորդ խնդիրը, որ ես կուզենայի ընդգծել այսօր այս ներկայացուցչական հավաքում, հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունում ցավոք տեղական ավիափոխադրողների գործունեությունը և ծավալները այնպիսին չեն, ինչպիսին մենք կցանկանայինք, ինչպիսին վայել է անկախ ինքնիշխան երկրին, և սա մեր համագործակցության հաջորդ ուղությունը պետք է լինի, որպեսզի կառավարությունը և Զվարթնոց միջազգային օդանավակայանները, Կորպորացիոն Ամերիկա ընկերությունը իրար հետ համագործակցված կարողանա ստեղծել այնպիսի պայմաններ, որ հնարավոր լինի հայկական ավիափոխադրողի կամ ավիափոխադրողների իհայտ գալը և նրանց մրցունակությունը ապահովելը։ Ըստ էության, սրանք են այն հիմնական ուղությունները, առանցքային ռազմավարական ուղությունները, որոնց մասին մենք պարոն Էռնեկյանի հետ մի քանի անգամ արդեն քննարկումներ ունեցել ենք, բայց սա չի նշանակում, թե Էռնեկյան ընտանիքի և Կորպորացիոն Ամերիկա ընկերության գործունեությունը սահմանափակվում է միայն նշվածով։ Ես արդեն ասացի, շատ կարևոր են իհարկե այն ներդրումները, որոնք արվել են Հայաստանի Հանրապետությունում, որոնք դեռ կարվեն։ Մենք հիմա խոսում ենք Զվարթնոց օդանավակայանի ընդլայնման մասին, որովհետև Փառք Աստծո, շատ լավ նորություն է, որ Զվարթնոց օդանավակայանը ըստ էության հասնում է իր թողունակության մաքսիմում ծավալին, սա չափազանց լավ նորություն է, և ընդհանուր առմամբ ուզում եմ ընդգծել, որ ներդրումները, ֆինանսական ներդրումները չափազանց կարևոր են Հայաստանի Հանրապետության համար, մեր երկրի տնտեսության համար, բայց ես առանձնապես շատ ավելի կարևոր եմ համարում բիզնեսի տնտեսվարման այն նոր կուլտուրան, այն նոր մշակույթը, որ ընկերությունը իր հետ բերել է Հայաստանի Հանրապետություն և դեռ կշարունակի բերել։ Սա իհարկե շատ ավելի կարևոր է, որովհետև փոխում է երկրի մթնոլորտը, փոխում է երկրի իմիջը, և շատ կարևոր է, որ ոչ միայն քաղաքական հարթության վերաբերյալ, քաղաքական հարթության վրա փոխվի մեր երկրի իմիջը, պատկերը, այլև տնտեսական հարթության վրա, և շատ ուրախ եմ արձանագրել, որ այս առումով Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Կորպորացիոն Ամերիկա ընկերությունը իրար հետ շարժվում են համակայլ, և իմ ցանկությունն է, մեր բոլորի ցանկությունն ու համոզմունքն է, որ այս սինխրոն գործընթացը կշարունակվի, և մենք իրար հետ կաշխատենք մեր հայրենիքի Հայաստանի Հանրապետության իմիջի, պատկերի, բովանդակության, փոփոխության, նոր մշակույթի, նոր զարգացման վրա, որը ի վերջո պիտի պսակվի տնտեսական հեղափոխության հաղթանակով։ Եվս մեկ անգամ ողջունում եմ բոլորի սիրելի հյուրեր, հույս ունեմ ես այսպիսի միջոցառում առաջին անգամ է Հայաստանի Հանրապետությունում անցկացվում, և ես հույս ունեմ, որ մեր երկրում ձեր անցկացրած ժամանակը դուր կգա ձեզ, և դուք ավելի ու ավելի հաճախ կցանկանաք այցելել Հայաստանի Հանրապետությունը, և ոչ միայն աշխատանքային, այլև անձնական հանգստի և ճամփորդության նպատակով։ Շնորհակալ եմ շատ։